դիրքը աշխարհագրական, նրա ռեսուրսները ընդերքի նման հարձակումը բնական է շատ կանխատեսելի։ Տեսնենք, կշարունակենք հետևել տարբեր զարգացումներին եւ ներկայացնել ձեզ թանկագին հարենակիցներ։ Ինդեղ եք Աստված պահապա մեր երկրին ու ժողովրդին։ Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփանակերտն է խոսում հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի օգոստոսի 11-ի հիմնական թողարկումն է, տաղավարում Վիկտորիա Սարգսյանը, բարև ձեզ, այս թողարկմանը լսեք։ Աղդամի ճանապարհի մասին, եթե գոյություն չունի Լաչինի միջանցքը, ընդհանրապես պետք է դադարենք մտածել, որովհետև դա Ադրբեջանի այսպես կոչված ինտեգրացիայի քաղաքականության շրջանակներում է։ Որ դեպքում կարելի է քննարկել ակնա Ստեփանակերտ ճանապարհի բացումը, քաղաքագետների կարծիքներ։ 28-ի մասնակցել են 3 անցյա դասընթացներին եւ չնայած այսքան դժվարություններին չեն հանձնել, մինչեւ վերջ մասնակցել են դասընթացներին, նոր գիտելիքներ են ձեռք բերել, չեն հուսահատվել, չեն հիասթափվել։ Ինձերներեցներ ծրագիրն արցախցիների համար ավարտեց աշխատանքը, դրա մասնոր կստանան ոչ միայն հաղթողները։ Համ կախազարդի մի մանրուկը, մի հուլունքը չկա, որը արժե ընդամենը 50 դրամ, բայց այդ էլ չկա, դե մի մանրուկից էլ կախված է կախազարդի ընդհանուր տեսքը։ Շրջափակումն ու ձեռագործությունը, այս եւ այլ թեմաների մասին Արցախ լրատվականի առաջիկա առոպեներին։ Երեք դեռևս չպարզված հանգամանքներում կյանքի հետ անհամատեղելի հրազենային վիրավորում է ստացել Հայաստանի պաշտպանության նախարարության ենզորամասի զինծառայող Ժորա Զոհրաբի Կարապետյանը, այս մասին հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարությունից։ Չնայած բժիշկների գործադրած ջանքերին, զինծառայողի կյանքը փրկել չի հաջողվել։ Հայաստանի քնչական կոմիտեում իրականացված անհետաձգելի գործողությունների արդյունքում պարզվել են զինծառայողի մահվան դեպքով էական մի շարք հանգամանքներ։ Նշվում է, որ օգոստոսի 10-ին Պաշտպանության ենզորամասից հաղորդում է ստացվել այն մասին, որ նույն օրը ժամը 18:50-ի սահմաններում զորամասի պահպանության շրջանի մարտական դիրքում նույն զորամասի ժամկետային զինծառայող Ժորա Կարապետյանը, լինելով ազատ հերթափոխում, գետնատնակի մոտ այլ զինծառայողին ամրակցված ինքնաձիգով կատարել է ինքնասպանության փորձ։ Իրականացված անհետաձգելի գործողությունների արդյունքում օգոստոսի 11-ին Ժորա Կարապետյանին մարտական հերթապահություն կամ մարտական ծառայություն գրելու ընթացքում մի Բանձանց կողմից անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու համար անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի հիմքով ձերբակալվել է նրա համաձարայակից ժամկետային երկու զինծառայող։ Ըստ քննության ներկայափուլում ձերբերված նախնական տվյալների, զինծառայողն ինքնասպանությունը գործել է իր նկատմամբ ոչ կանոնադրական հարաբերություններին բնորոշ վարքագծի դրսևորման արդյունքում։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները զինծառայողի մահվան բոլոր հանգամանքները պարզելու և անցառնչություն ունեցող բոլոր անձանց գործողություններին իրավական գնահատականներ տալու ուղղությամբ, ասված է քնչական կոմիտեի տարածած հաղորդագրությունում։ Արցախի հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը ստորագրել է քրեական, քրեադատավարության և քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին օրենքները, հայտնում է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Համաձայն կատարված լրացումների ու փոփոխությունների, սահմանվել է, որ ձերբարտությունը և իրավորանքը քրեորեն պատժելի առարկներ են, որոնց վերաբերյալ քրեական գործերը հարուցվում են տուժողի բողոքի հիմնման վրա։ Ըստ երկրի ղեկավարի ստորագրած օրենքների, պահպանվել է դատական կարգով անձի պատիվը, արժանապատվությունը կամ գործարար համբավն արատավորող տեղեկությունները հերքելու պահանջի հնարավորությունը, եթե նման տեղեկություններ տարածած անձը չապացուցի, որ դրանք համապատասխանում են իրականությանը։
Tartar Hekum i hait yekats vtara veratsvats e yev jam 19-its Artsakh Energo enkerutyunn antsnelu e orva zhamanakatsuytsov sammanvats hovarayin anjatumnerin. Artsakh lratvakanin ais masin haytnelen enkerutyunits. Inchpes nakhapes haytararvel er Artsakh Hek enkerutyunը Tartar Hekum aisor irakanatsvum er vtaraverakanknogakan ashqatankner. Ashqatankneri entatskum i hait en yekel lratsutsich khntirner inchi patjarov hnravor cher shahagortsel Tartar Hek-a. Sranov paymanavorvats hanrapetutyan voghch taratskum իրականացվել են ոչ պլանային անջատումներ, նշել են ընկերությունից։ Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը հարցազրույց է տվել Արմենպրեսին, որի ընթացքում անդրամասները ներկայացրել Արցախի ամբողջական շրջափակման հետևանքով ստեղծված իրավիճակի ու խնդիրների վերաբերյալ։ Սարգսյանն անդրադարձել է նաև ջրանջատումների խնդրին։ Շորջօրյա ջրամատակարարում ապահովելու համար վճռորոշ գործոններ են համակարգը սնուցող կետերի պաշարները, անխափան էլեկտրամատակարարումը, վառելիքի անդրաժեշտ ծավալի առկայությունն ու բարեխիղճ աշխատակազմը։ Ի պատիվ քաղաքի ջրամատակարարար կազմակերպումը Երբության ջրմուղ գոյուղի ընկերության այն վերջին գործոնն է այսօր միակ հուսալի օղակը այդ շղթայի։ Ջերմաստիճանի բարձրացման պայմանավորված գետերում ջրի գոլորշիացման մակարդակի աճը, էներգացանցի հովարային անջատումներն ու վառելիքի պակասը, իսկ շատ դեպքերում դրա բացակայությունը լուրջ խնդիրներ են ստեղծում ջրամատակարարման համակարգի բնականոն գործնեության համար։ Հարկ է նշել, որ գետերում ջրի մակարդակի նվազմանը զուգընթաց աճել են գեներար հեղուկի սպառման ծավալները, դրան նպաստել է նաև խմելու ջուրը տնամեր ցողատարածքներում բանջարաբոստանային կուլտուրաների ոռոգման նպատակով օգտագործել է, ինչը ևս շրջափակումն է պարտադրում, քանի որ այլևս բանջարեղեն չի ներկրվում։ Խոսելով վառելիքի պակասով պայմանավորված աղբահանության ծավալների նվազմանը, Ստեփանակերտի քաղաքապետն ասել է. «Ամռան այս տապին դա ամենացավոտ խնդիրն է. Վառելիքի պակասը լրջագույն դժվարություններ է ստեղծում սանմակրման պատշաճ կազմակերպման համար։ Ստիպված աղպատար մեքենաները գործարկում ենք հերթափոխով, քաղաքում սանիտարական իրավիճակը դեռ կառավարելի է, ամեն ինչ անում ենք, որ այն վտանգավոր գիծը չհատի»։ Ի դեպ, հաշվի առնելով այս օրերի բարձր ջերմաստիճանը, աղպահարթակները մաքրվելուց բացի նաև ախտահանվում են կանխելով հետագա պարտությունները։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի կառավարության այսօրվա նիստի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Արցախում խորացող հումանիտար ճգնաժամին։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը շարունակվում է խորանալու ծավալվել։ 2022 թվականի դեկտեմբերից Ադրբեջանը Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման միջոցով արգելել է կոմերցիոն մատակարարումները դեպի Լեռնային Ղարաբաղ։ Լեռնային Ղարաբաղում գործող խանութները, դեղատները 2022 թվականի դեկտեմբերից իրենց վաճառքի տեսական ու արտաքին մատակարարում ընդհանրապես չեն ունեցել, մասնավորապես նշել է Փաշինյանը։ 20 թվականի հունիսի 15-ից Ադրբեջանը արգելափակել է նաև դեպի Լեռնային Ղարաբաղ հումանիտար բեռների, այդ թվում մանկական սննդի և դեղորայքի մատակարարումները, այդ թվում Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության միջոցով։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի պայմաններում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցության կառավարական հանձնաժողովը, Հայաստանի Հանրապետության աշխատանքային խումբը դեռևս 20 թվականի հուլիսի 26-ին դեպի Լեռնային Ղարաբաղ հումանիտար բեռներ ուղարկելու որոշում էր կայացրել և դեպի Լեռնային Ղարաբաղ ուղևորված 19 բեռնատար ավտոմեքենաները շարունակում են կանգնած մնալ Սյունիքի մարզի Կորնիձոր գյուղի հատվածում Լաչինի միջանցքի մոտ։ Հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ արգելափակելը չի տրվում ոչ մի բացատրության, ինչպես հասկացաք, այս լրացուցիչ բեռները նույնպես Լեռնային Ղարաբաղ մուտք գործելու հնարավորություն չունեն։ Փաշինյանը նշել է, որ ստեղծված իրավիճակի լավագույն լուծումը Ադրբեջանի կողմից Քաշաթաղի Միջանցքի ապօրինի արգելափակման վերացումն է Ստեփանակերտ-Բաքու երկխոսության մեկնարկը միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Հայաստանի Հանրապետությունը իր հերթին շարունակում է վերահաստատել իր հավատարմությունը խաղաղության օրակարգին և պաշտոնական Բաքվին կոչ է անում ձեռնպահ մնալ խաղաղություն հաստատելու պատմական հնարավորությունը զրոյացնելուն ուղված քայլերից։ Փաշինյանն ասել է, եթե մի պահ Ադրբեջանի այս գործելակերպը հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ արգելափակելու, չդիտարկենք Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանության ենթարկելու Ադրբեջանի բացահայտ քաղաքականության համատեքստում, ապա բացատրություն չկա, ինչու է Ադրբեջանն արգելում հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ։
Ավելի ճիշտ Լեռնային Ղարաբաղ հումանիտար բեռների մուտքի արգելքը առավել հավաստի են դարձնում Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանության ենթարկելու Ադրբեջանի կողմից վարվող քաղաքականության մասին հայտարարությունները։ Եվ իսկապես միջազգային փորձագիտական շրջանակներից հնչում են կարծիքներ ավելի ու ավելի բարձր, որ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ հարուցելու Ադրբեջանի քաղաքականությունը կարող է դիտարկվել ցեղասպանության հանցագործությունը կանխելու և դրա համար պատժի մասին ՄԱԿ-ի 1948 թվականի դեկտեմբերի 9-ի կոնվենցիայի դիտանկյունից։ Վարչապետն ընդգծել է, որ Քաշաթաղի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Արցախում առաջացած հումանիտար ճգնաժամը ծավալվել է այն աստիճան, որ պետք է ավելի մեծ ջանքեր գործադրել ստեղծված իրավիճակին միջազգային իրավական գնահատական տալու ուղղությամբ։ Մանավանդ որ Ադրբեջանը շարունակում է չկատարել արդարադատության միջազգային դատարանի 20 թվականի փետրվարի 22-ի և հուլիսի 6-ի պարտադիր իրավական ուժ ունեցող որոշումները Քաշաթաղի միջանցքով մարդկանց, բեռների, տրանսպորտային միջոցների անարգել տեղ շարժն ապահովելու մասին։ Արդեն 15-րդ օրն է, ինչ Երևանից Արցախ ուղարկված մարդասիրական շարասյունն արգելափակված է մնում Կորնիձորում։ Շարասյան կազմում այս պահին կա 22 բեռնատար ավելի քան 400 տոննա պարենով։ Արցախում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանը լուրերի հետ զրույցում նշել է, որ այս օրերի ընթացքում Կորնիձորի սահմանային հատված են այցելել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի, միջազգային կազմակերպությունների և մասնավորապես ՄԱԿ Երևանյան գրասենյակի ՄԱԿ գործակալությունների ներկայացուցիչներ և ականատես են եղել, որ արդեն 8 ամիս արգելափակված Քաշաթաղի միջանցքը փակ է, հումանիտար ուղեբեռը դրա հետևանքով հնարավոր չէ հասցնել Արցախի ժողովրդին։ Սարգսյանը կարևորեց նաև այն, որ միջազգային բազմաթիվ հեղինակավոր ԶԼՄ ներկայացուցիչներ, որոնք լինելով ադրբեջանական հապորինաբար տեղադրված հսկի չանցագրային գետից տեսանելի հեռավորության վրա, սեփական աչքերով տեսել, հավաստիացել են, որ անցակետում որևէ տեղաշարժ չկա, այն որևէ մեկին չի սպասարկում։ Չնայած միջազգային հանրության կողմից ընդհանուր ուշադրության և հետաքրքրության աճին խորացող ճգնաժամի վերաբերյալ հնչող հայտարարություններին և մտահոգություններին, ինչպես նաև լրատվամիջոցների համապատասխան հրապարակումներին, մենք դեռևս տարօրինակ կերպով ականատես ենք լինում ադրբեջանական կողմի հայտարարություններին, որ Լաչինի միջանցքը բաց է, սակայն այն փաստացի որևէ աղերս չունի իրականության հետ։ Հաշվի առնելով եղանակային պայմանները և բեռնատարների նույն վայրում գտնվելը, մտահոգություններ կան, որ տեղափոխվող պարենը կարող է փչանալ։ Վարդան Սարգսյանն անդրադարձել է նաև այդ հարցին։ Բեռնատարները գոնե նրանք, որտեղ գտնվում են բեռներ, որոնք ունեն պիտանելիության և որոշակի ջերմաստիճանի պահպանման խնդիրներ, հագեցված են համապատասխան սառեցման, հովեցման համակարգերով, որոնք տվյալ պարագայում հաշվի առնելով, որ արդեն 16 օր է բեռնատարները անշարժ են, իհարկե լրացուցիչ բարդություններ առաջացնում են տեխնիկապես դրանք վերահսկելի պահելու առումով։ Ամեն դեպքում մինչ այս պահը այս առումով պարբերաբար հովեցման համակարգերը միացվում են և այդ խնդիրը առկա չէ։ Շարունակում ենք թողարկումը։ Կոմերսանտը, վկայակոչելով ռուսաստանյան պետական ապարատի պաշտոնյայի, գրում է, որ Ռուսաստանն առաջարկել է բացել Ակնայի և Քաշաթաղի ճանապարհները, որին սկզբում համաձայնել էին ադրբեջանական և արցախյան կողմերը։ Տարածաշրջանային իրավիճակին ծանոթ պաշտոնյայի խոսքով, ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն առաջարկել էր սկզբում բացել Ակնայի ճանապարհը, որտեղից Կարմիր խաչի մեքենաներն Արցախ կմատակարարեին, ինչ որ անհրաժեշտ է, իսկ մեկ օր անց ըստ Մոսկվայի առաջարկի կբացվեր Քաշաթաղի ճանապարհը, բայց նրա խոսքով Արցախի հայերը պայման են դրել, որ Քաշաթաղի միջանցքը բացվի ոչ թե մեկ օր հետո, այլ միաժամանակ, իսկ հետո պահանջել են, որ Ակնայով ադրբեջանական ապրանքներ չմատակարարվեն։ Հետո տեղի ունեցավ Վագիվ Խաչատրյանի առևանգումը և փոխսիջումը տեղի չունեցավ։ Ըստ ռուսաստանցի պաշտոնյայի, Ռուսաստանն ամեն ինչ անելու է, որ Ակնայի ճանապարհը բացվի։ Ստեփանակերտ ճանապարհի գործարկման Ակնա Ստեփանակերտ ճանապարհի գործարկման վերաբերյալ քննարկումները շարունակվում են թե ներքաղաքական, թե միջազգային մակարդակներում։ Ադրբեջանն այդ քայլը փորձում է ներկայացնել որպես բարի կամքի դրսևորում։ Իշխանության գործողություններից, Ադրբեջանի պարզի իշխանության գործողություններից, Թուրքիայի ռազմավարությունից եւ մենք պետք է հասկանանք մի հստակ բան, որ
Չկա լաչինի միջանց գոյություն ունի Լեռնային Ղարաբաղի սուբյեկտություն։ Չկա լաչինի միջանց, չեն կարող խոսել Լեռնային Ղարաբաղի սուբյեկտության մասին։ Այսինքն այս պարագայում լաչինի միջանցը ոչ միայն հումանիտար խնդիր է լուծում, այլ Արցախի սուբյեկտության գլխավոր երաշխիքն է։ Աղդամի ճանապարհի մասին եթե գոյություն չունի լաչինի միջանցքը, ընդհանրապես պետք է դադարենք մտածել, որովհետև դա Ադրբեջանի այսպես կոչված ինտեգրացիայի քաղաքականության շրջանակներում է։ Ակնա Ստեփանակերտ ճանապարհի բացումը կարելի է քննարկել այն դեպքում, երբ Քաշաթաղի միջանցքը գործի նոյեմբերի 9-ի եռակողմ համաձայնությամբ, կարծում է քաղաքագետ Սուրենյանցն ու ընդգծում։ Բայց կրկնում եմ, ոչ թե որպես այլընտրանք լաչինի միջանցքին, այլ որպես հաղորդակցություն, որպես ճանապարհ, որը դիտարկելի է միայն այն դեպքում, եթե լաչինի միջանցքը լիարժեքորեն գործում է։ Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Էմին Հուսեյնովը վերջերս այցելել է Արցախի բռնազավթված տարածքներ ու հայտարարել, թե Ակնա Ստեփանակերտ ճանապարհահատվածը իբր բաց է բեռնափոխադրումների համար։ Օգոստոսի 9-ին էլ հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը միջազգային հանրության կոնկրետ դերակատարներին հղած դիմում ուղերձում, անդրադառնալով Ադրբեջանի զայլենդրանքային ճանապարհով Արցախ ուղարկվող հումանիտար օգնությունների առաջարկին, նշել է, որ Ադրբեջանի նպատակը Արցախում ցեղասպանական մտադրությունները քողարկելն է։ Ակնա Ստեփանակերտ ճանապարհի բացումն անհնար են համարել նաև Արցախի անվտանգության ու զարգացման ճակատ հանրային շարժման մասնակիցները եւ որպես անհամաձայնություն բետոնե արգելապատնեշներ են շարել ճանապարհին։ Անիա Բաղյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք լրահոսը։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը երեք հեռախոսազրույց է ունեցել ԵԱՀԿ գործող նախագահ Հյուսիսային Մակեդոնիայի արտաքին գործերի նախարար Բույար Օսմանի հետ, հայտնում է Հայաստանի արտգործնախարարության մամուլի ծառայությունը։ Ի շարունակություն հուլիսին կայացած Դուբրովնիկի համաժողովի շրջանակներում երկու նախարարների հանդիպմանը, նախարար Միրզոյանն իր գործընկերոջն է ներկայացրել Ադրբեջանի կողմից Քաշաթաղի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Արցախում խորացող հումանիտար ճգնաժամի մանրամասները։ Նախարար Միրզոյանը նշեշտել է, որ հունիսի 15-ից Արցախի ժողովուրդը գտնվում է լիակատար շրջափակման մեջ, խոչընդոտվում է Արցախ մուտք ունեցող միջազգային մարդասիրական միակ կազմակերպության Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հումանիտար գործունեությունը, ինչի մասին Կարմիր Խաչը հայտարարել է հուլիսի 25-ին։ Երկուստե քնդգծվել է տեղում մարդկանց համար հումանիտար իրավիճակի հանգուցալուծման հրատապությունը և այդ ուղղությամբ միջազգային գործընկերների հետ համատեղ քայլերի անդրաժեշտություն։ Ծրուցակիցները մտքեր են փոխանակել ԵԱՀԿ հարթակում փոխգործակցության հարցերի շուրջ։ Միրզոյանը երեք հեռախոսազրույց է ունեցել նաև Արաբական Միացյալ Եմիրությունների արտաքին գործերի նախարար Աբդալլահ Ալ-Նահյանի հետ։ Վերջինիս ևս ներկայացնելով Արցախում ահագնացող հումանիտար ճգնաժամը, Հայաստանի արտգործնախարարը շեշտել է, որ Ադրբեջանը չի իրագործում արդարադատության միջազգային դատարանի Քաշաթաղի միջանցքով տեղաշարժի վերականգնման վերաբերյալ երկու որոշումները և արհամարհում է միջազգային գործընկերների տարբեր կառույցների հասցեական կոչերը։ Միրզոյանը ընդգծել է, որ առկա պայմաններում անհրաժեշտ են հստակ քայլեր, որոնց արդյունքում հնարավոր կլինել հասնել Քաշաթաղի միջանցքի արգելափակման անհապաղ վերացմանը։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի եւ Ջեյհուն Բայրամովի հետ Քաշաթաղի միջանցքի թեմայով ունեցած հեռախոսային առանձնազրույցների մասին Twitter-յան գրառում է կատարել ԵԱՀԿ գործող նախագահ Հյուսիսային Մակեդոնիայի արտաքին գործերի նախարար Բույար Օսմանին։ Որպես ԵԱՀԿ գործող նախագահ հնդգծեցի, որ մարդասիրական նկատառումներն ու մարդկանց կենսական կարիքները պետք է գերակշռեն։ Պատրաստ ենք օգտագործել ԵԱՀԿ-ի գործիքները կայուն խաղաղության հասնելու ցանկացած ճանկերում աջակցել համար, նշել է ԵԱՀԿ գործող նախագահը։ Հեռախոսազրույցների մասին հաղորդագրություն է տարածել նաև ԵԱՀԿ մամուլի ծառայությունը, ըստ որի նախարար Օսմանի իր մտահոգությունը հայտնել Քաշաթաղի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի և քաղաքացիական բնակչության համար դրա հետևանքների կապակցությամբ։ Հիշեցնելով երկու նախարարների հետ իր նախորդ հանդիպումների և երկու մայրաքաղաքներ կատարած այցերի մասին, ԵԱՀԿ գործող նախագահը պատրաստակամություն է հայտնել շարունակել կողմերի հետ իր անձնական և ակտիվ փոխգործակցությունը։ Այդ համատեքստում նա կրկնել է, որ ԵԱՀԿ նախագահությունը պատրաստ է աջակցել երկխոսությանը կայուն և խաղաղ կարգավորումն առաջ մղելու համար, նշել են կառույցի մամուլի ծառայությունից, ընդգծելով Օսմանին առաջարկել է իր գրասենյակները, ծառայություններն ու ԵԱՀԿ գործիքակազմը և վստահության ամրապնդման միջոցները, որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման և վստահության ամրապնդման լուծումների բաղկացուցիչ մաս։
Շարունակվում են իրազեկման համազգային ակցիաները հաջակցություն Արցախի։ Արդեն 4-րդն է, ինչ ընթանում են բողոքի ակցիաներ Լոս Անջելեսի գավառում, մասնավորապես Գլենդելում եւ Բրբանկում տեղի հայերը փակում են փողոցների երթևեկությունը հի նշան բողոքի դեմ Արցախի շրջափակման։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի անդամ Ադամ Շիֆը հայտարարել է, որ շաբաթավերջին կհանդիպի հաջակցություն Արցախի բողոքի ցույցեր անող ամերիկահայերին, թե հանդիպումը որտեղ եւ ինչ ձևաչափով կլինի հստակ չէ։ Երևանում շարունակվում է բացում նախաձեռնության ակցիան ՄԱԿ Հայաստանյան գրասենյակի մոտ։ Ակցիայի մասնակիցները հավաքվում են Պարեն, հետագայում ՄԱԿ Պարենի համաշխարհային ծրագրի շրջանակներում Արցախ ուղարկելու նպատակով։ Միաժամանակ կանայք անուն Արցախի նախաձեռնության մասնակիցները շղթայական հացադուլ են անում ՄԱԿ Հայաստանյան գրասենյակի մոտ։ Երևանում անցկացվող ակցիաների մասնակիցներն ամեն օր ժամը 19-ին հավաքվում են Ազատության հրապարակում անփոփելի օրվա արդյունքները եւ քննարկում ապագա գործողությունները։ Նիդերլանդներում Հայաստանի դեսպանության եւ Նիդերլանդների հայկական գազմագերպությունների ֆեդերացիայի առանձին հայցերից հետո Հագայի շրջանային դատարանը վճիռ է ներկայացրել Նիդերլանդներում ադրբեջանա-թուրքական ասոցիացիայի ղեկավարների նկատմամբ։ Այս մասին Twitter-յան իր միկրոբլոգում հայտնել է Նիդերլանդներում եւ Լյուքսեմբուրգում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը։ Ըստ նրա, վճիռը վերաբերում է հայերի հանդեպ ապելություն քարոզելու եւ հրաπαրակայնորեն վիրավորելուն։ Ադրբեջանում գործող խաղաղության ֆեմինիստական կոլեկտիվի ակտիվիստներն իրենց համերաշխությունն են հայտնել Արցախին ընդդեմ պատերազմի, շրջափակման եւ ուժի գերակշռության։ Ադրբեջանցի ֆեմինիստները դատապարտել են Ադրբեջանի բռնապետական իշխանությունների հայատյաց եւ ռազմատենչ քաղաքականությունը, Արցախի շրջափակումը, արցախցի քաղաքացիների պատանդառությունը, ինչպես նաեւ զուգահեռներ տարել Ադրբեջանի իշխանությունների կողմից Գետաբակի շրջանի Ուռուտ, ներկայում Սյոյուդլու գյուղի եւ Արցախի շրջափակման միջև։ Մենք պահանջում ենք Լաչինի Բերձորի միջանցքի անհապաղ բացում, Ղարաբաղի Արցախի հայերին անհրաժեշտ Պարենի մատակարարում, 8 ամիս շարունակ բաժանված ընտանիքների վերամիավորում եւ կարիքավոր հայերի համար անհրաժեշտ լիարժեք բժշկական օգնության անհապաղ տրամադրման համար պայմանների ստեղծում։ Իրենց կոչը եզրափակել են խաղաղության ֆեմինիստական կոլեկտիվի ակտիվիստները։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը։ Ամփոփվեցին հայ բարեգործական ընդհանուր միության կինձերներեցներ ծրագրի շրջանակում արցախցիների համար մայիսին մեկնարկած ձեռնարկատիրական դասընթացները երրորդ խմբի մասնակիցների համար։ Ծրագրի շրջանակներում 20 կինձերներեցներ Արցախի տարբեր շրջաններից ծանոթացել են բիզնեսի վարման ձեռնարկատիրական հմտություններին։ Նրանցից 16 հոգի անցել են դրամաշնորի փուլ։ Այսօր ՀԲՄ-ն հայտարարեց հաղթողների անունները եւ արցախյան գրասենյակի պատասխանատուները մասնակցեցին, մասնակիցներին հանձնեցին ավարտական հավաստագրերը։ Մեր գործընկեր Սրփու Իվանյանն է ներկա գտնվել ավարտական միջոցառմանը։ Հարցազրույցի փուլն անցած 20 մասնակից կանայք գրեթե 3 ամիս անտեսելով Արցախում օրեցօր ծանրացող ճգնաժամը, հաղթահարելով սթրեսը, ընտանիքի ու բիզնեսի առջև ծառացած դժվարությունները մասնակցել են ՀԲՄ կողմից կազմակերպված գինձերներեսներ ծրագրի դասընթացներին։ Շրջափակման պատճառով դասընթացներն արցանց էին ընթանում։ Հետաքրքիր ու ուշադրության արժանի բիզնես նախագծերը շատ էին, բայց ջուրիի ընտրության սկզբունքները ենթադրվում է ոչ դասական։ Հաղթողներին զուգահեռ դրամաշնորներ կստանան մյուս մասնակիցները եւս։ Հայ բարեգործական ընդհանուր միության հայաստանյան թիմը, որ այս ամիսների ընթացքում համբերատար աշխատում էր մասնակիցների հետ, աջակցելով ցանկացած հարցով, առցանց միացավ միջոցառմանը, կիսելով արցախցի ձեռներեց կանանց ուրախությունը։ Ծրագրի ղեկավար Տաթևիկ Մանուկյանը ներկայացնում է նրանց, ում հետ ծրագրի մասնակիցներն այս ընթացքում սերտ կապի մեջ էին, բայց դեմքով չէին ճանաչում։ Տաթևիկ Մանուկյանը տվեց ավարտական միջոցառման մեկնարկը։ Գիտեք, որ դրամաշնորը սահմանված է 3 հարուների համար եւ դրամաշնորը որոշվում է ըստ ձեր գնահատականների, այսինքն այդ ամբողջ ընթացքում ինչ գնահատականներ եք ստացել, սկսած ձեր ներկայացումներից, բիզնես պլանի կատարումից, տեստից եւ այլն։ Բոլոր ձեր գնահատականները տեսնում եք եւ շուտով նաեւ կանցկացնեմ արդեն այն գնահատականները, որոնք ժյուրին դրել են ձեր ներկայացման ժամանակ եւ արդեն կտեսնեք ձեր ամբողջական գնահատականը։ Հաղթողներից երրորդ մրցանակը 1,600,000 դրամ Մարտա Դանիելյանինն էր, ով ձեռագործ աքսեսուարներ է պատրաստում ամենափոքրերի համար։ Էլեն Գևորգյանը կստանա 1,800,000 դրամ։ Էլենը հրուշակագործ է։ Առաջին մրցանակը Ռիմա Հայրապետյանինն է, ով պատերազմից հետո ջերմոցային տնտեսություն է հիմնել։ Ստացած 2,000,000 դրամ դրամաշնորն օգտագործելու է ջերմոցում հովացման համակարգ տեղադրելու նպատակով։
Մեկալվացանք հաղթարել բոլոր այդ դժվարությունները, գնել հողատարածքը, ջերմոց կառուցել, այժմ ունենք ջերմոց, որտեղ աճեցնում ենք գյուղատնտեսական մթերքներ եւ նպաստում պայմանային խնդրի մեր ներքին շուկայի լուծմանը։ Հայ բարեգործական ընդհանուր միության Արցախի գրասենյակի աշխատակից Ռոզա Սայադյանը ծրագրի ընթացքի հաղթողների ընտրության սկզբունքների մասին մանրամասները ներկայացնում։ Մեր կանանց ուսումնական շնորհակալություն հայտնել, որ մինչև վերջ մասնակցել են ծրագրին, ի սկզբանե ծրագրին դիմել էին 60 հայկի իրենց բիզնես գաղափարներով, ընտրվել են 23 ծրագրի եւ 20 հոգի մասնակցել են 3 ամսյա դասընթացներին եւ չնայած այսքան դժվարությունների չեն հանձնել մինչև վերջ մասնակցել են դասընթացներին, նոր գիտելիքներին ձեռք բերել, չեն հուսահատվել, չեն հիասթափվել եւ անցել են դրամաշնորհային փուլ։ 16 հոգի ներկայացրել են իրենց պատրաստ բիզնես պլանները ժյուրի անդամներին։ Սովորաբար ունենում ենք 3 հաղթող, բայց այս անգամ պարտվող չունեինք, բոլորը հաղթող դուրս եկան։ Ճիշտ է, 3 առաջին մրցանակային տեղը պահպանվել է, իսկ մյուս մասնակիցները նույնպես ստանալու են ֆինանսական աջակցություն։ Հայ բարեգործական ընդհանուր միությունն Արցախի հետ է նրա եւ լավ եւ վատ օրերին։ Միշտ իր ծրագրերը հարմարեցնում է ստեղծված իրավիճակին։ Այս անգամ էլ կազմակերպությունը ոչ ստանդարտ լուծման գնաց։ ՀԲՄ Արցախյան գրասենյակի պատասխանատու Սասուն Բաղդասարյանը ներկայացնում է, թե ինչու է նման որոշում կայացվել։ Արդյունքում բարեգործականը որոշավ էր մոտավորապես, եթե սխալ չեմ ուշում, $6,000 հավելյալ ֆոնդ ունենք։ Մեջտեղ գցում էր Կարին Լուխջին, կարծեմ 300,000-ից մինչև 1 միլիոն դրամ այդ մնացածներն են ներկային փոքրում ոսցել բալերի ինստումատը դուժ լուծումա ու լավ լուծումա։ Նման լուծումը ստեղծված իրավիճակն է թելադրել, նաև մասնակիցների տոկունությունն ու նման պայմաններում ինչ-որ արժեք ստեղծելու, չկոտրվելու կամքը։ Հայ բարեգործականը շարունակելու է Արցախի թիկունքին լինել, կգանք հենց որ ճանապարհ լինի, անհամբեր սպասում ենք այդ օրվան կարոտում, ասում են ծրագրի կազմակերպիչները եւ ներկայացնում նոր ծրագիրը, որը շուտով մեկնարկելու է արցախցիների համար։ Շուտով հայտարարելու ենք Արցախի համար նոր խումբ, դրա համար ձեր ծանոթներին, հայրերին, քույրերին, հարևաններին, ընկերներին, ում ճանաչում եք փոստով աղջիկներին, իհարկե կընդրեմ ասեք, որ միանան մեր խմբին։ Այդ խումբը նվիրված է սննդի անվտանգությանը, ավելի շատ օրինակ գյուղատնտեսական տարբեր բիզնեսների հետ ենթադրենք դա լինի ճերմատում կամ տնամերձ հողակտոր, որի վրա աճեցնելու են բաներ, որոնք որ հանրանշտը լինի հետո մարդիկ օգտագործեն։ Իսկ դրամաշնորի ստացման ընթացակարգը դեռ չի ավարտվել եւ ՀԲՄ-ն շարունակելու է աշխատել կինձերներեցների այս խմբի հետ։ Արջևում համագործակցության նոր փուլն է եւ արդեն կայացած փաստ է, որ Արցախցի 20-ին արդեն հայ բարեգործական ընդհանուր միության մեծ ընտանիքի անդամ է եւ այսուհետ նրանց հոգացության ներքո է գտնվելու, իսկ ժամանակի ընթացքում իրենք էլ ավելի կվարպետանան ու նեցուկ կլինեն սկսնակներին։ Սրփու Հիվանյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ Պատերազմը հետո արդեն շրջափակումը մեծ վնասներ են հասցրել ներարցախյան կյանքի գրեթե բոլոր ոլորտներին։ Հատկապես ամբողջական շրջափակումից հետո կաթվածահարը եղել Արցախի կյանքը, փակվել են աշխատատեղեր։ Այն իր ազդեցությունը ունեցել նաև ձեռագործությամբ զբաղվողների գործնեության վրա։ Մարգարիտա Խուշունցն է եղել ձեռագործող Հելանորա Բարսեղյանի արհեստանոցում։ Ձեռագործ աշխատանքներ Մազակալից մինչև Կրծքազարդ Էլեանորա Բարսեղյանի փոքրիկ արհեստանոցում ենք։ Տան մի անկյունն արդեն 5 տարի է, ինչ վերածվել է յուրօրինակ ստեղծագործական կենտրոնի։ Նախքան պատերազմը Էլեանորան աշխատում էր Սեփանակերտի մանկապատանայական ստեղծագործական կենտրոնում։ Կոլաժի 3 խումբ ուներ, յուրաքանչյուր խմբում 16-ից 17 աշակերտ։ Պատերազմից հետո խումբս ընդհանրապես վերացավ, խումբ չկար, չեն հավաքվել, երեխաների մի մասը տեղափոխվել են Հայաստան, մի մասն էլ ծնողները բաց չեն թողնում, 4-ից 6-ն է, երեխաները չեն գալիս, չեն հաճախում։ Ընդհանրապես մի խումբ չի պահպանվել, որ ես մնամ իմ աշխատանքի։ Դրա համար այդ աշխատանքը բաց թողեց։ Իր և Սաների աշխատանքները յուրաքանչյուր տարի ներկայացնում էր բոլոր հնարավոր տոնավաճառներում, մասնակցում ցուցահանդեսների։ Իր աշխատանքներն այսօր կարողանում է ներկայացնել միայն ծանոթ բարեկամների, ընկերների շրջանակում։ Կար ժամանակ, երբ իր պատրաստած կոլաժներն ու կրծքազարդերը արտահանում էր նաև Ռուսաստանի Դաշնություն։ Մոսկվա ուղարկել, ծառերի տեսքով պատրաստած, Վարոնեժի ուղարկում, 45 հատ ուղարկել եմ Վարոնեժ։ 10 օրում վաճառվելա։ Կախազարդերի ուղարկում, ձերքի աշխատանք, այնտեղ շատ լավ աճարում։
Արհեստանոցում այս պահին գերակշռում են մազակալները, մեծ է տեսականին ավելի մեծ ցանկությունը նորերի պատրաստման, ասում է, հումքի խնդիր կա։ Եթե պատրաստում եմ մի ձև, պատրաստման պահին գալիս է երկրորդ ձևը, երրորդ ձևը, մի տեսակ չէ, էլի կա։ Տեսականի շատ է, 10 տեսակի ունեմ։ Շրջափակումը շատ հետաքրքրում ամեն ինչ, անգամ կախազարդի մի մանրուկը, մի հուլունքը չկա, որը արժեր ընդամենը 50 դրամ, բայց դա էլ չկա։ Դե մի մանրուկից էլ կախված է կախազարդի ընդհանուր տեսքը։ Այս օրերին Էլեոնորան ավելի շատ պատրաստում է դպրոցականների համար նախատեսված մազակալներ, չնայած ներկրվող նման ապրանքներն իսպառ բացակայում են շուկայից, տեղական արտադրանքի պահանջարկն ու իրացումը խնդիր է, ասում է նա։ Շրջափակումը իր բացասական ազդեցությունն է ունենում նաև այս ոլորտի վրա։ Առաջ որ վաճառում էի ծերմերից հավաքած նկարները, այդ հիմա ընդհանրապես չի վաճառվում։ Հումքի տեսքը փոխած է, մակետի տեսքում պատրաստում, մակետներ են պատրաստում, որ մանկապարտեզները վերցնում էին, զրոնեն վերցնում էին, ընդհանրապես վաճառք չկա։ Որ խանութում ես վաճառում եմ, այդ խանութը փակ է։ Ուրիշ խանութի տեղ չգիտեմ, կամ էլ ուրիշ խանութ, որ առաջարկում եմ ամակներեք, չգիտեն երբ ենք փակվելու, 10 օրից թե 5 օրից, չեն կարող վերցնել ձեր ապրանքը, թողեք մեր խանութում փակենք։ Արդեն սկսել եմ մեր թաղում, աշխատանքի վայրում, մեկը մյուսին ասելով, բան գիտեն, որ ես պատրաստում եմ, գալիս են 2-ը, 3-ը, 4-ը, բայց դա աչ չի։ Սա իմ սիրո զբաղմունքն է, ես էսպես եմ հանգստանում։ Եթե շատ հոգնած եմ, պետք է նստեմ մի հատ կախազարդ պատրաստեմ, կապ չունի ժամը, քանիս նա 2-ն, 3-ն, ես այդպես հանգստանում եմ, առավոտ շատ լավ տրամադրությամբ արթնանում։ Եվ չնայած պատերազմն ու շրջափակումը խմբագրել են Էլեոնորայի մտքերը, անելիքներն ու մեծ արհեստանոց ունենալու գաղափարը, հույսը չի դադարում օգնել ստեղծագործել։ Արհեստանոցում կողք-կողքի շարված մազակալները, կոլաժներն ու կախազարդերն էլ սպասում են իրենց հասցեատերերին։ Մարգարիտա Ղուշունց, Արցախ լրատվական։ Թողարկման վերջում եղանակի մասին։ Արցախի հիդրոթերապևտաբանության ծառայությունից հայտնում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի փոփոխական ամպամածություն, սպասվում է առանց ձեղումների եղանակ։ Վարկյանում 2-ից 3 մետր արագության հարավարևմտյան քամի, երեկոյան ժամերին հնարավոր է քամուշ գնացում, վարկյանում 12-ից 15 մետր։ Օդի ջերմաստիճանը գիշերը 19-ից 22, ցերեկը 35-ից 40 աստիճան տաքություն։ Հայաստանի շրջակա միջավայրի նախարարության հիդրոթերապևտաբանության և մոնիթորինգի կենտրոնից հայտնում են, որ ուլտրամանուշակագույն ճառագայթման ինտենսիվությունը մինչև օգոստոսի 14-ը սպասվում է նորմայից բարձր։ Խորհուրդ է տրվում ժամը 11-ից 17-ն ընկած ժամանակահատվածում խուսափել արևի ուղիղ ճառագայթներից։ Այսքան էինք նախատեսել Արցախ լրատվականի օգոստոսի 11-ի հիմնական թողարկման համար։ Տաղավարում Վիկտորիա Սարգսյանն էր, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանը։ Մնացեք խաղաղությամբ։